Ահա եւ մեր Էլենը։ Էլեն, հիմա մի քիչ պատմի։ Դու այդ երկու տեսանյութի մեջ ես տեսել եմ, որ պատկերներ կան եւ դու դրանք մատիկով ցույց էր տալի։ Դու դրանք պատրաստել ես, թե ինչ որ մեկին խնդրել էի, որպեսզի պատրաստի։ Իմ մեծ քուրիկն է պատրաստել։ Ու կվերցրեց մկրատու տարբեր կտորներով պատրաստեց։ Այդ երկու երկրից հետո դու հիմա ինչ ես կարծում, ով է գլխավորը։ Երևի երանգյունը։ Իսկ ինչու ես տենց կարծում։ Նա տեսակ մեծը։ Գրքին շնորհավորում ենք մեր այս շաբաթվա լավագույն հինգյակի հաղթողին եւ Էլեն։ Ես հավատում եմ, որ դու միշտ հետեւելու ես Կարաոկե Արևներ ծրագրին եւ այս անգամ քեզ կօգնի մեր գիրքը։ Էլեն, իսկ դու կարդալ գիտես։ Կտաս քո քուրիկին, որպեսզի նա պահի, իսկ ես որ դու արդեն կարդալ իմանաս, ինքնուրույն կընթերցես մեր երգերը։ Ով է, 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 ով է,